հարգելի գործընկերներ, ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ այսօր պարոն Ավինյանի ծննդյան 30-ամյակն է և օգտվելով առիթից պարոն Ավինյան, շնորհավորում ենք ձեր ծննդյան տարեդարձը։ Շատ շնորհակալ եմ, շատ շնորհակալ եմ։ Եվ հետևապես, ես ճիշտ ասած նույն բանն եմ ուզում ասել, ուզում եմ ձեզ շնորհավորել, մաղթել առողջություն և ասել, որ ձեզ հետ աշխատելը շատ հեշտ է և հաճելի, շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, շատ շնորհակալ եմ։ Այսպիսով նիստն ավարտված է։